Ոչ, Ստեփանը մի հատ լավ միտք արտահայտեց, ասեց, այս կոպեկները երևի գցում են, որ մարդիկ այն աշխարհում կոֆե խմեն։ Մոտը հեսա։ Հունա գրած է այստեղ, հա, չէ։ Հունա քաղաքը հեսա նշած էր։ Չէ, պետք է գնանք։ Մենք, ես հիշում եմ, որ ստեղից մենք բան կերանք այդ, ինչ էր, ձկան սուպը։ Clam chowder։ Հա, դրա նման էր, բայց clam chowder չէր, մի քիչ ուրիշ տեսակ էր։ Crab house, ստեղ եղանք մենք։ Արտուրն էլ աստեղ եղել։ Okay։ Այս crab house-ը։ Անցյալ անգամ եղանք, բայց հիմա չէ։ Հիմա չեմ ուզում ոչինչ ուտել։ Ստեղ հետաքրքիր սիրուն տեղեր է, արի։ Հա, բայց հիմա գնանք ստեղ, ստեղ նստելու տեղ կա համել։ Դուրսը։ Չէ, դուրսը ծածկի տակ ենք վարդը նստելու։ Ստեղ աստղիկներ կային, աստղիկներ։ Մարդիկ այդ աստղիկները հավաքում էին միշտ, բայց լավ արևոտ եղանակին, հիմա ես չգիտեմ այդ աստղիկները կլինեն, թե չէ։ Ծովային աստղիկներ են, ես հիշում եմ, ստեղ լիքը սենց փռված էին ափին։ Ինձ թվում է էլի կլինի։ Լավ է, չէ՞, զոնտիկը որ վերցրի։ Մի քիչ պահում է քեզ։ Այս սեմետրի չենք մտնում, այս սեմետրին ես եղել։ Ինչքան սեմետրի կա, այս անգամ մտանք։ Okay, ստեղ հետաքրքիր է։ Այս տոտեմը։ Tlingit։ Օ, մի հատ արի ստեղ մտնենք, ստեղ չմտանք ոնց որ։ Այս մոտ, այս մասը չմտանք։ Տեսնենք ինչ է ստեղ։ Okay։ Tlingit-ների հա, տեղ է։ Օ։ Բաներ, զարդեր են։ Հետաքրքիր է նայ։ 375, 300 դոլար։ 560 դոլար է նավակը։ Okay։ Tlingit-ների օճառներ կան, պես մասկաներ կան փոքր, փոքր։ Հա, գիտեմ, մարդ կա ստեղ։ Մեկ շատանում է, մեկ քչանում է անձրևը։ Այս կողմը սեմետրի կա, հին։ Ես ստեղ նկարած ունեմ։ Անիմաստ է նորից գնալ։ Հա, փոքր սեմետրի, հա։ Հա։ Մենք մտել ենք ստեղ, չես հիշում։ Բոլոր գերեզմանների վրա կային ցրված մետաղադրամներ կամ շարված տապանաքարերի վրա։ Ասում են, որ տապանաքարերի վրա թողնված մետաղադրամները նրա համար են որպես հարգանքի տուրք զոհված զինվորի համար։ Երբ մեկ կոպեկ են դնում, այսպես ասած, մեկ սենտ են դնում, նշանակում է դուք պարզապես այցելել եք այս գերեզմանը։ Երբ 10 սենտ են դնում, նշանակում է դուք և տվյալ մարդը միասին աշխատել եք նույն ճամբարում։ Երբ 25 սենտ են դնում, նշանակում է դուք այնտեղ եք եղել, երբ այդ վետերանը մահացել է։ Այսպիսի ինֆորմացիա կարելի է գտնել սայթերում, եթե մանգաք, բայց կարծում եմ դրա համար չէ, որ դրված է, այլ պարզապես մարդիկ սկսել են դնել ու երևի ինչ-որ մեկը կա, որ այդ դրամները հետո հավաքում է ու տեսել է լավ գործ է, շարունակում է։ Համենայն դեպս, երբ եկել եմ, իսկ ես եկել եմ, երեք անգամ եղել եմ այս նույն վայրում, երեք անգամն էլ այս դրամները միշտ տեսել եմ տապանաքարերի վրա դրված։ Հին է ուղղակի, նոր գերեզմանոց չի, հին գերեզմանոց է ինչ-որ։ Ավելի շատ նայում են էլի մարդիկ որպես հնություն։ Այստեղ կոպեկներ են գցած, որ չգիտեմ ինչ սովորություն է, այստեղ ինչ են կոպեկները գցում։ Այս կոպեկները այստեղ ինչ են գցում։ Հետաքրքիր է, չէ՞, այդ սովորությունը այստեղ։ Ես չեմ տեսել, որ Դեռևս Կոֆե մոֆե խմում է։ Գերեզմանոցում մարդիկ կոֆե են խմում։ Գցում են, որ գնան դե։ Էդի լավ միտք էր, հա։ Նայ, այս կոպեկները հավաքենք, ահագին կհարստանանք մենք։ Հետաքրքիր է, բայց ես այսքան տեղեր գնացի, ոչ միտեղ չտեսա, էլի, որ գերեզմանոցում սեն կոպեկներ գցեն։ Այս կոպեկ, հա, հիշում եմ, որ անցյալ անգամ էլ կար, նոր եմ տեղը բերում։ Ու ամեն տեղ կա, նայ, ամեն քարի վրա դրած է այդ կոպեկները։ Հետաքրքիր է, հետո ով է հավաքում այս Այս կողքի երևի բանից մարդիկ հավաքում են։ Նսի ահագին փող կաշխատեն։ 25 սենտեր է կան ահագին լծած։ Էլի նայ, այ քեզ բա։ Շատ ու քիչ բան եք տեսնում։ Ոչ, Ստեփանը մի հատ լավ միտք արտահայտեց, ասեց, այս կոպեկները երևի գցում են, որ մարդիկ այն աշխարհում կոֆե խմեն։ Մենակ դու տենց բան կմտածեիր։ Դոլարներ որ գցեին, вообще լավ կլիներ։ Հələ ստեղ նայի, հələ ստեղ, հələ ստեղ փողերին նայեք։ Այս բան, դիչի բանն էլ դրել են, որ արև լինի, բայց սիրուն ծաղիկը նայեք, ծաղիկները կան։ Օ, եկանք էս դելֆինի տեղը հասանք, այս էինք ուզում։ Օ, նայ, արծիվ են տեսել մարդիկ, բոլորը սենց այդ արծիվին են նկարում, նայ, նայ։ Այնտեղ արծիվն են տեսել։ Տես, սպիտակագլուխ արծիվ է։ Ու բոլորը սենց, հեսա, հեսա, հենց վերևը։ Ու մարդիկ բոլորը սենց կանգնած են, նկարում են այդ սպիտակագլուխ արծիվին։ Լսի, ինչ սիրուն է այս կապույտ ծաղիկը, չէ՞։ Այս կապույտը շատ սիրուն է։ Ինչ հետաքրքիր են սարքել այս կինը։ Իսկ հիմա այս հսկա դելֆինի արձանն է։ That's the long one. You can do both. The shorter one. Սա իմ հետևում է։ Դելֆինի արձանն է։ There must be an eagle up there. Everybody's looking up. Նա մարդիկ բոլորը այդ արծիվը տեսել են ու կանգնել են, որ նկարեն։ Տեսնում եք։ Մեծ սպիտակագլուխ արծիվ է։ Do not take the picture, just look at it. Good morning. Yeah, right. Which means Joy Jimmy Feather, I guess. Կողմից կարող ավելի լավ է հելնում։ Ինչ որ հելնի։ Կարևոր չի։ Կարևորը տեսնեք։ Այս կետի արձանը Օրկա կոչվող կետն է, որը մարդասպան կետ է համարվում, այդ կետի արձանն է։ Անձրևը իհարկե բավականին խանգարեց կարգին նկարելու համար, ինչ որ կարողացել եմ նկարել, միայն GoPro կամերայի շնորհիվ է, որ կարողացա այս մի քիչ նկարահանումները անել։ Այսպիսին է Ալյասկայի եղանակը, անկանխատեսելի է, երբեմն կարող է արև լինի, երբեմն անձրև։ Հիմա պատրաստվում ենք արդեն գնանք նավ, որտեղ ահագին հոգնած ենք և պարզա, որ էլ նոր նկարահանումներ չեմ կարողանա անել այս անձրևի տակ։ Վերջում մենք նստանք այս ճոպանուղին։ Ճոպանուղին ես նստել եմ, նկարները հիմա կդնեմ, կտեսնեք անցյալ տարիների ժամանակ։ Այս տարի էլ որոշեցինք նստել, բայց միայն առաջի level-ը, առաջի աստիճանը, որովհետև մյուսները բավականին բարձր էին ու ես հիշում եմ, որ սարսափելի վախեցա, երբ որ այդ բարձրությունը ես բարձրացա։ Իսկ եւ ասեմ, որ առաջի level-ը անվճար էր, ամենաբարձր level-ները վճարով էր։ Մենք բավարարվեցինք միայն այս առաջինով։ Հետաքրքիր էր, ուղղակի անձրևը իհարկե շատ խանգարեց մեզ։ Okay. Visitor Center-ով մտանք, այս Visitor Center-ի միջով մտանք։ Գնում ենք նավ, արդեն հոգնած։ Ցեխի մեջ ենք, ոտքերս թրջված էլ։ Մարդիկ էլի այդ սպիտակագլուխ արծվին են տեսել, նկարում են, ծառերի մեջ է, հեսա, շատ այստեղ ինձ այնտեղ է։ Ուր է, այստեղ է, ինչքան հասկանում եմ, այստեղ է։ Այ չէ, լավ։ Մեր սիրուն Carnival Spirit-ը մեզ սպասում է։ Այնտեղ էլ մի հատ նավ կա, նայի։ Հա, փաստորեն երկու նավ ա կանգնած։ Բայց այն նրանք ուրիշ տեղ են։ Մենք միշտ այս նավահանգստում ենք կանգնել։ Նրանք մի տեսակ ուրիշ են, ուրիշ տեղ են կանգնած, նայի։ Ես չգիտեմ, բայց որովհետև մեր տեղը միշտ ստեղ ա եղել։ Նային ավելի հեռու են։ Էնի հեռու ա ոնց որ, զգուշ։ Ես ուղղակի մտածում եմ, եթե այնտեղ մենք կանգնեինք պատահաբար, ինչ պիտի անեինք։ Որովհետև ես ինչքան 3 անգամ եկել եմ, 3 անգամն էլ ստեղ եմ կանգնել մենք, չէ՞։ Դրա համար զարմացա, ճիշտն ասած։ Այնտեղ, այ այնտեղ ուրիշ նավ ա կանգնել։ Բայց երևի ինչ որ կապ կա, էլի, այնտեղից այնտեղ։ Մի կերպ հասանք սենյակ, սենյակը մաքրել են, սիրուն, սարքել են։ Այս շոնիկին դրել են ու երկու հատ invitation ա։ Ըստ երևույթին Platinum ու Diamond-ների համար սեպտեմբերի 16-ին, ժամը 2-ին, հրավիրատոմս։ Երբ որ 10,000, չէ, ինչ 10,000, 13,000 քայլում ես, Ալյասկայի մաքուր օդում, գալիս ես սենց ուտելու։ Շրիմպներս ես վերցրի, նայեք։ Ամբողջը սաղ նոր-նոր բան արած, տաք շրիմպներ են։ Այս իմ ամերիկանո կոֆեն ա։ Մի րոպե, մի րոպե, ես չէի նկարում այն ժամանակ։ Այս է խնձորի պիրոգն էր, սենց նոր-նոր բերեց, սենց մեծ-մեծ պիրոգ էր, տակ-տակ կտրեց։ Ահա որ հոգնած ենք։ 15000 քայլ քայլել ենք, հոգնած, երևում ա տեսքիցս, որ հոգնած եմ, բայց ոչինչ։ Եկել ենք ռեստորան, իմ սիրած հացն ա, մեջը cranberry ա, տաք, տաք հաց ա, cranberry։ Ինչ? Cranberry։ Cranberry, cranberry, հա։ Կարմիր չամիչիկներ են, այսպես ասած, էլի։ Ու բան, կարակ։ Օրդերը արել ենք։ Նայենք ինչ ա։ Հնդկահավ եմ պատվիրել այսօր։ Տեսնեմ։ Եվ սուպ։ Եվ սուպ եմ պատվիրել։ Այսինքն cranberry-ներ են, կարմիր, կարմիր։ Մտա չամիչով բուլկի լինի։ Ես այն սուպ պատվիրեցի։ Ինչ ա մեջը, չգիտեմ։ Ինչ որ բան ա, вообще մեջը բան չեմ տեսնում։ Խոսքը մեր մեջ։ Դա մարդկանց բաժանում ա առաջինը այդ հաթերը։ Հետո մարդիկ պատվիրում են իրանց հեռախոսներով կամ լիստով պատվիրում են իրանց ուտելիքները։ Սկզբից ջուրն են բերում, կարագը, հացիկը։ Այո, այս ես հնդկահավ եմ վերցրել, բայց հնդկահավի կողքը ինչ որ բաներ են բերել։ Էս ինչ էր? Ես էլ դու։ Դու մի կեր։ Վայ, էս է seafood-ը։ Այս շրի, calamar, shrimp։ Okay։ Եվ broccoli։ Իմն էլ ա լավ։ Ռոնալդի։ Ես սենց ցույց տամ հիմա, ինչ որ հնդկահավ է, կողքն էլ իրա այդ, երևի, չգիտեմ, էս ինչ էր, հա, հնդկահավի։ Roast։ Հա? Roast turkey։ Ուզես մի հատ կտոր տամ փորձել։ Փորձեմ նայեմ։ Հա, ոնց կլինի չփորձես, չէ՞։ Դու կուզես մի բան ասել։ Չէ, ես չեմ ուզում։ Շատ շնորհակալ եմ։ Էդ ա, հնդկահավս իմ։ Երևի ես էլ սկսեմ ամերիկացիների նման հատալախաղը բռնեմ։ Մի հատ հետաքրքիր բան ենք նկատել։ Բոլոր ամերիկացիները պատառաքաղը սենց են բռնում։ Ոնց որ ամերիկացիները գրիչ բռնել չգիտեն, տենց է իրանք պատառաքաղ բռնել չգիտեն։ Իրանք պատառաքաղ այ սենց են բռնում։ Ճիշտ է։ Ճիշտ չի։ Ասա, սենց չի։ Everybody okay? Yes. Yeah. Yes, thank you. Feeling, you're welcome. Yeah, thank you. Այսօրվա իմ գինին ա լրիվ խմողի տպավորություն ենք թողնում, բայց սենց տեղերը խմվում ա, համ էլ շատ թույլ ա այս գինին։ Մեր նավը շարժվում ա, մենք վաղը ինչ որ, կարծեմ նավը չի կանգնելու, բայց այսբերգների մեջ ա մտնելու ու դանդաղ, դանդաղ գնալու ա։ Մարդիկ այդ հյուսափայլը նկարել էին գիշերը, երեքին, բայց ես տենց էլ չկարողացա նորմալ տեսնել դա, որովհետև ես չգիտեմ, ամբողջ գիշեր պետք ա երևի մանգաս վերևում տախտակամածում, որ այդ հյուսափայլը տեսնես կամ չտեսնես։ Ու այդ էլ երկարատև չի, երկար չի տևում, որ ասենք ամբողջ գիշեր լինի, դու հետո հելնես տեսնես։ Ես չգիտեմ, տենց էլ նկարներով միայն տեսա։ Եթե տեսնես էլ այդ ինչ որ կանաչ ֆոն ա, կապույտ, կանաչավուն, ինչ որ ֆոն ա, դա որպեսզի սելֆոնի վրա նկարես, ինչ որ հատուկ սեթինգի վրա պիտի դնես, այն էլ որոշ մարդկանց մոտ լավ ա ստացվում այդ նկարը, որոշներն էլ նենց նոր նկարում են, ես նայում եմ, այն էֆեկտը չունի, ինչ որ ես պատկերացնում եմ։ Նենց որ ես կբավարարվեմ մեր կրուիզի մարդկանց հյուսափայլի նկարով։ Նույնը ասեցին, որ Գրենլանդիայում ա լինելու այդ հյուսափայլը, ինչ որ 30% շանս կա, որ լինի։ Ես այդ օրը ամբողջ գիշեր հելա պառկեցի, արթնացա, պառկեցի, նայեցի, այն ժամանակ բալկոն ունեինք։ Ես ամբողջ գիշեր անհանգիստ քնեցի ու ոչ մի բան չտեսա։ Դրա փոխարեն մյուս օրը լավ չէի զգում ինձ։ Looking for things to do. I need to get a surf lesson, and I definitely, definitely need a drink. Where's the best place to drink on the island, my friend? Well, Red Frog Pub is definitely the go. I sing there most nights, and I can tell you, the guy behind the bar is a gentleman called Dude, and he'll teach you how to surf. This is perfect. It is good that I met you. My name's Polly. I'm Paul. Polly and Paul, two peas in a pod. There you go. Okay, well, for giving me all this information, let's get you a drink, my friend. Hello, sir. Hey, how's it going? Good, just landed. Nice. My name's Dude. What's your name? Wait, you just said your name is Dude? Dude, yeah. Your parents named you Dude? Yeah, not like the dude or a dude, just Dude. That's amazing. And we've got two coming from upstairs in 3, 2, 1, do it! Whoa, bounce it up, bounce it up. Keep it up, people. Keep it up, keep it up. Look behind you, look in front of you. Oh, one coming back already. Keep them up. Whoa! Bring it back to me, bring it back to me. We're gonna let Betty have a shot. Oh, good shot, my friend. Whoa! Oh. My goodness. I've got a free drink for you, my friend. Here it comes, here it comes. Deep in the back. Hands up, hands up. Careful, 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 careful. One more. Okay, people, bring them back up, bring them back up, bring them back up. Good job, people, good job. It's McKay, my friends here at Stream.com. That was good, we kept it up, keep it going, yes! Okay, I'm gonna tell you, it's just like Dude said with the surfing. Yep, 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 there she goes, there she goes! There it was, there it was. Try one more time, go for it! Woo! Good work, lovelies, good work! Perfect. Okay, I think you both deserve a little bit of a hula hoop up. Audience, give them a round of applause! Whoa, whoa, whoa! Good job, good job! Remember, use those hips, use those hips. The faster you spin it, the better. Good work, people. There you go, there you go! It's always knowing when to spin or when to thrust. Let's give them a huge round of applause! Great job, my darling. Great job. Great job as well. Give it up for all.